Իրավանայի հայկական ասոցիացիան, հետագայում հակակոռուպցիոն կոալիցիան եւ իր անդամները շուրջ 11 տարի հաստատի պայքարել են, որ երկրում ունենանք համակարգային մոտեցում կոռուպցիայի դեմ պայքարում։ Հուլիսի 11-ին Գյումրիում, 25-ին Գավառում, 26-ին Վանաձորում եւ օգոստոսի 1-ին Երևանում քաղաքացիական հասարակության մի շարք կազմակերպությունների ներկայացուցիչներ հնարավորություն ունեցան մասնակից դառնալու հակակոռուպցիոն ռազմավարության եւ դրա իրականացման 2019-2022 թվականների միջոցառումների ծրագրի նախագծերի վերաբերյալ հանրային քննարկումներին։ Միջոցառումները կազմակերպվել էին Իրավաբանների Հայկական ասոցիացիայի, Հայաստանի Քաղաքասարակության Կազմակերպությունների Հակակոռուպցիոն Կոալիցիայի, Արդարադատության Նախարարության և Միջազգային Մասնավոր Ձեռնարկությունների Կենտրոնի համագործակցությամբ Եվրոպական Միության կողմից ֆինանսավորվող Կառուցողական Երկխոսության Հանձնարարություն ծրագրի շրջանակներում։ Մեր հիմնական նպատակն է, որպեսզի Հայաստանում ստեղծենք այնպիսի ինստիտուցիոնալ համակարգ, ունենալ այնպիսի ռազմավարություն, որը ինստիտուցիոնալ ռելսերի վրա կդնի համակարգային կոռուպցիայի դեմ պայքարը, որը ոչ թե կլինի դրվագային, կախված այս կամ այն իրավիճակից, այլ կլինի համակարգային, և դրա իրականացումով մենք ունենանք նաև ինստիտուցիոնալ համակարգ, որը կաշխատի անկախ թե որ քաղաքական ուժն է երկրի ղեկին։ Կարևոր են ռազմավարության ընդունման ճիշտ գործընթացն ու դրա կառուցվածքը։ Պետք է ունենալ ոչ թե իրավիճակային, այլ համակարգային լուծումներ։ Մենք հույսով ենք, որ այնինչ որ նախատեսել ենք միջոցառումների ծրագրով ժամանակին կկարողանանք կյանքի կոչել, բավական վարդ է լինելու, որովհետև մենք հիմա նայելով ծավալին երբեմն սկսում ենք կասկածել, արդյոք սա հնարավոր է 4 տարում, արդյոք ճիշտ ենք որոշել վերջնաժամկետները։ Նախորդ 3 ռազմավարությունների մշակման գործընթացին քաղաքասարակությունը մասնակցություն չի ունեցել։ Հանրությունը դրա գոյության մասին իմացել է միայն այն պաշտոնապես ընդունելուց հետո։ Նմանատիպ միջոցառումները շատ կարևոր հարթակներ են կարծիքներ կիսելու, քննարկելու, համատեղ եզրահանգումների գալու։ Գյումրիում, Վանաձորում, Գավառում անցկացված քննարկումները փաստում են, որ հակակոռուպցիոն քաղաքականությունը եւ հակակոռուպցիոն գործունեությունը փուլ առ փուլ դուրս է գալիս մայրաքաղաքից։ Սա թույլ է տալիս շտկել մինչ օրս մարզերին այս աշխատանքներում չընդգրկելու մեծ բացը։ Այս հակակոռուպցիոն ռազմավարության յուրահատկությունը կայանում է նրանում, որ պարունակում է վերլուծություն նախ անցյալում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ, այսինքն գնահատական է տրված անցյալի հակակոռուպցիոն ռազմավարություններին։ Եթե խոսում ենք անցյալի մասին, իհարկե պետք է շեշտենք, որ ոչ թե ընդհանրապես ինչ-որ գործողությունը չի իրականացվել նախքան հեղափոխությունը, այլ իրականացվել են որոշակի գործողություններ, սակայն բացակայել է քաղաքական կամքը։ Այսօր քաղաքական իշխանությունը ունի այդ քաղաքական կամքը և հետևաբար կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքար մղելու համար անհրաժեշտ են հեղափոխական մոտեցումներ և անհրաժեշտ են նոր լուծումներ, որպեսզի նախկինում նախկինների այսպես ասած խաները չկրկնվեն։ Նախագծով որդեգրվել են հակակոռուպցիոն պայքարի հիմնական երեք ուղղությունները՝ կոռուպցիոն բնույթի հանցագործությունների բացահայտում, կոռուպցիայի կանխարգելում, հակակոռուպցիոն կրթություն և հանրային իրազեկում։ Իրավաբանների Հայկական ասոցիացիայի կողմից ներկայացված առաջարկությունները բացառությամբ հակակոռուպցիոն մասնակիտացված մարմնի մոդելի ընտրության ընդունվել են Արդարադատության նախարարության կողմից։ Կառավարությունն ունի իր քաղաքական որոշումը, մենք արգում ենք այդ որոշումը, և այսուհետ, երբ որ դա վերջնական արդեն արտացոլումը կլինի ու կառավարության կողմից կընդունվի վերջնական փաստաթղթում, իհարկե մենք կաջակցենք, որպեսզի կառավարությունը չձախողի, որովհետև ձախողումը կլինի բոլորիս ձախողումը։ Անդրադարձ է կատարվել հակակոռուպցիոն 2 նոր մարմինների՝ հակակոռուպցիոն կոմիտեի և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործիքակազմերին։ Խոսելով կոռուպցիայի կանխարգելման ուղղության մասին, պետք է նշեմ, որ այս ոլորտում պատասխանատուն լինելու է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որի ստեղծման և գործունեության օրենսդրական հիմքերն արդեն վաղուց դրվել են, բայց ինչ-ինչ պատճառներով այս հանձնաժողովը դեռևս չի կազմավորվել։ Իրավաբանների Հայկական ասոցիացիան առաջարկ է ներկայացրել ներդնել կոռուպցիայի դեմ պայքարի հայկական մոդել, իսկ միջազգային փորձից դասեր քաղել, չկրկնել ձախողված օրինակները, հաջողված փորձերը տեղայնացնել։ Այս մոդելի առաջնային օղակում պետք է լինի հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ մարմինը։ Կա երկու հակափաստարկ հիմնականում ունիվերսալ մարմնի դեպքում, որ դա սուպեր մարմինա դառնում և ձախողվելուց ամբողջ հակակոռուպցիոն
ուրեմն պայքարն է ձախողվում, այստեղ որևէ վտանգ չկա, որտեղ սուպեր մարմին չի կարող դառնալ, մեկ հարկի տակ երեք թևեր ներդաշնակ համագործակցելու են և որևէ մեկ թևը չունենալու մեկ թևի վրա որևէ լիազորություն, իսկ սուպեր մարմին կարող դառնալ նաև մեկ քնչական մարմինը, որովհետև հիմնական ռեսուրսները այդտեղ են լինելու։ Հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգը չի սահմանափակվի միայն Հակակոռուպցիոն կոմիտեի և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ձևավորմամբ։ Մենք Հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգի ձևավորման ակումբներում դրել ենք նաև Հակակոռուպցիոն մասնագիտացված դատարանների ձևավորումը։ Նկատի ունենալով, որ սա ինստիտուցիոնալ համակարգ է և այդ ինստիտուցիոնալ համակարգի բոլոր թևերը պիտի կրթվեն օրգանական փոխկապակցվածության մեջ, մենք նախատեսել ենք նաև Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն կոմիտեի նկատմամբ հսկողություն իրականացնող Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունում մասնագիտացված վարչության ձևավորման պարտադրությունը։ Երևանյան քննարկման ժամանակ հարց բարձրացվեց նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի և կարգապահական հանձնաժողովների դատավորների բարևարկության կանոնների վերաբերյալ։ Չեք գտնում արդյոք, որ այս ռազմավարությունը պետք է ունենա հստակ շեշտադրում բացառության, որ կրկնաբանությունը պետք է բացառել դատավորների նկատմամբ բարևարկության կանոնների և էթիկայի կանոնների այդ վերահսկողության լիազորության շրջանակում։ Ոլորտը կարգավորին ուղված նախագիծը մշակման փուլում է, այսինքն կարգապահական պատասխանատվության նախարարի հարուցման, քննության ընթացակարգի վերաբերող հարցերի և դրա արդյունքում միջնորդության ներկայացման կարգի հետ կապված նախագծի փաթեթի մասին է խոսքը։ Ներկայումս դա մշակման փուլում է և կարծում եմ, որ կգնանք այն ճանապարհ, որ այս կրկնակիությունը բացառվի։ Ոչ միայն հարցեր, այլև առաջարկություններ պետք է հարամատչելի կերպով իրազեկել, բացատրել հակակոռուպցիոն պայքարում քաղաքացիների դերն ու նշանակությունը։ Այսօր հերոստատեսության ֆինանսական հաշտարարի մասին ինչ-որ փոքր sense մի քրոպիանոց ռոլիկներ ա դնում, կամ երբ որ գալիս է ընտրությունները, չէ, մարդիկ հերոստատեսության տեսնում են, թե ոնց է պետք գնալ ընտրության, այսինքն ինչ-որ sense մեխանիզմերով ցույց են տալիս մարդու ուղեղի մեջ, լսում են, թե դու ոնց կարող ես գնալ ընտրության։ Այսինքն ես կուզենայի, որպեսզի այդպիսի տեսանյութերով, հոլովակներով այն հասարակ գյուղացում նույնիսկ հասցնել, որ գիտես ինչ-կա, դու մի տար առաջարկի տամ ինչը։ Մինչև հանրային ծառայողը չունենա արժանապատիվ աշխատավարձ, չեն կարող իրեն զսպել, որ կոռուպցիայից են զերծ մնա։ Պատկերացնում եմ, սենց մի հրաշքով մենք առավոտ քնից զարթնեցինք ու տեսանք առողջապահության ոլորտում կոռուպցիա չկա, դեպ նշանակում, որ այդ համակարգը միանգամից փուլ է գա։ Ինչի, որովհետև մենք այդ ոլորտում մարդկանց խոստացել ենք այսենց հսկայական ծավալի ծառայություն պետ պապերի շրջանակներում, բայց դրատակ դնում ենք այսքան գումար։ Մարզերում ու Երևանում կայացած քննարկումների ընթացքում հնչած առաջարկություններն ու կարծիքները հավաքագրվել և ներկայացվել են պատկան մարմիններին։ Արդարադատության նախարարությունը վստահեցնում է, առաջիկայում էլ հնարավոր կլինի փոփոխություններ իրականացնել նախագծում։ Չի լինելու քարացած փաստաթուղթ, ինքը ենթակա է անընդհատ փոփոխման։ Այսինքն, եթե մենք տեսնենք 3 ամիս հետո, որ ինչ-որ մի բան չենք նախատեսել կամ ինչ ֆինանսական գնահատականը չհասցնենք ամբողջ խորությամբ տանք, մենք կարող ենք դա վերանայել և փոփոխել, այսինքն գործիքա լինելու, որը ենթակա է փոփոխման։